Լոռու մարզկենտրոնում ընթացող քարոզարշավի շրջանակներում Մամիկոն Ասլանյանի կանգառներից մեկը Վանաձորի 5-րդ պոլիկլինիկայում էր։ Բուժաշխատողների հետ հանդիպումը հագեցածներից էր։ Նախ հյուրերը ներկայացրեցին նախընտրական ծրագրերը, ապա հյուրընկալողների հետ քննարկեցին խնդիրներն ու դրանց լուծման ուղիները։ Համաբուժարանի աշխատակիցներին բազմաթիվ հարցեր են հուզում, մինչև անգամ այն, որ փողոցում առանց անհրաժեշտ պայմանների սունկ ու միս են վաճառում, որը շատ հաճախ հանդիսանում է թունավորման պատճառ։ Թափառող շներն էլ քիչ չեն անհանգստացնում փողոցներում գիշերային լուսավորության խնդիր կա, մի քիչ էլ անհանգստացնում է երթուղայինների գրաֆիկը, մի խոսքով անելիքները շատ են։ Մամիկոն Ասլանյանից ու նրա թիմակիցներից էլ ակնկալիքները մեծ։ Հանրապետական կուսակցության համամասնական ցուցակի ներկայացուցիչները Ասլանյանի գլխավորությամբ բարձրացված բոլոր հարցերը տեղում արձանագրեցին, որին էլ հաջորդեց հարց ու պատասխանը։ Մենք հավատացած ենք, որ Վանաձորի նոր էջը բացելու ենք շատ դրական էջից, շատ դրական քայլերով, ու բոլոր վանաձորցիները իրենց առօրյա կյանքում դա զգալու են, այդ փոփոխությունների ալիքը։ Հաջորդ կանգառը Վանաձորի ինֆեկցիոն հիվանդանոցն է, այստեղ Ասլանյանը թիմակիցների հետ բարի լուրով էր եկել, լուրը հայտնեցին ու միանգամից բուժաշխատողների դեմքին ժպիտ հայտնվեց, տարիներ շարունակ սպասում էին, թե երբ են բարեկարգ ճանապարհով հասնելու հիվանդանոց, հիմա գիտեն, Ասլանյանի առաջարկությամբ ու Լոռու մարզպետի միջնորդությամբ առաջիկայում հարցը կառավարությունում կքննարկեն, լուծումն էլ հնարավոր է տրվի Վանաձորի նոր էջը բացելուց առաջ, վերջինը հատկապես առավել ուրախալի է։ Մեծ ակնկալիքներ ունեմ, սկիզբը լավ էր, նիստում եմ, վերջնել լավ կլինի, մենք ընտրելու ենք պարոն Ասլանյանը։ Նվիրյալ, իր ազգին, իր քաղաքին, կամքի տեր, կամային հատկություններով օժտված, գրագետ, բարի, բոլոր մարդկային լավ հատկանիշներով օժտված անձ։ Մենք իրան ծանոթ չենք, ճիշտ ասած, առաջի հանդիպումն էր սա, կփորձենք վստահել։ Համենայն դեպս առաջի տպավորությունը շատ հաճելի էր, մի բառով կասեմ, լավ, տպավորությունը լավ էր։ Առաջ տպավորությունը գերազանց էր։ Ես այստեղ չէի կարող առանց պատասխանի գալ, քանի որ այստեղի բուժանձնակազմի թերևս թիվ մեկ խնդիրը պիտի լիներ ճանապարհը։ Մամիկոն Ասլանյանի, նրա թիմակիցների ու բուժաշխատողների միջև հանդիպումը շարունակվում է արդեն հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնի Լոռու մարզային մասնաճյուղի բակում, որտեղ ներկա են նաև թաղամասի բնակիչները, գիտեն, որ իրենց հետ էլ է հանդիպում սպասվում, բայց հնարավորությունը այնուամենայնիվ բաց չեն թողել, լավ լուրեր լսելու են եկել ու Վանաձորի նոր էջի հեղինակների հետ ցանկանում են զրուցել, օր առաջ պատմել խնդիրների մասին, որ լուծումներն էլ չուշանան։ բնակիչներին առաջին տեղում անհանգստացնում էր աշխատատեղերի բացակայությունը։ Մամիկոն Ասլանյանը հիշեց, որ մեծ ներդրումներ են արվելու քաղաքում, դա կբերի ինչպես ենթակառուցվածքների զարգացման, այնպես էլ նոր աշխատատեղերի ստեղծման։ Մարդը իրոք գաղափարապես հասուն է քաղաքապետ լինելու համար, դե բնականաբար նոր չենք ճանաչում, նա իր գործի մեջ էլ բավականին հմուտ է եղել, գիտակ է եղել, իսկ ինչ մնում է մեր քաղաքի հիմնախնդիրների մասին, այնքան գեղեցիկ ներկայացրեց, այնքան լավ էր տիրապետում, խոսք ունի, գեղեցիկ խոսք ունի, արտահայտման ձև ունի, հասկանում ես, որ իրոք գաղափարապես հասուն մեկն է, որը կարող է քաղաքը վերհանել այս մեր վիճակից։ Բավականությունը ստացա, խելացի մարդու, խոհեմ մարդու, խոստումներ, մարդ, որը կարող է իր խոստումները իրականություն դարձնի։ Ես այնքանով եմ ուրախ, որ Մամիկոն Ասլանյանն է ու այդ հարցերը ինքը իրոք կլուծի, կարա լուծի իր աշխատասիրությամբ, իր կամեցողությամբ, իր գործը տենալով, արդեն մենք գիտենք, որ ինքը աշխատող մարդ է։ Զորյան 79 շենքի բակում էլ Վանաձորի տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններում Հայաստանի Հանրապետական կուսակցության համամասնական ցուցակի թեկնածուներին Մամիկոն Ասլանյանի գլխավորությամբ բակի ավակները դիմավորում են իրենց ուժերով կառուցած զրուցարանում, որը կառուցել են, բայց միջոցները չի բավականացրել, որ գործը ավարտին հասցնեն, մնում է հատակը սալիկապատել։ Մամիկոն Ասլանյանի մուտքը բարի էր, այս հարցն էլ կլուծվի։
Զրուցարանի հարցը լուծված է, բնակիչները Մամիկոն Ասլանյանին պատմում են այլ խնդիրների մասին ևս։ Առաջին տեղում աղբահանությունն է, խաղահրապարակի ու գիշերային լուսավորության հարցն էլ, որ լուծվի, ոչ մի բանից չեն բողոքի։ Վանաձորի Նորեջում այդպես էլ կլինի, համոզված են ինչպես բնակիչները, այնպես էլ Ասլանյանը։ Տպավորությունը հրաշալի էր, ես պարոն Ասլանյանին նաև որպես Վանաձորի բնակիչ և քաղաքացի եմ ճանաչում և միշտ բարձր կարծիք եմ ունեցել նրա մասին, հույս ունեմ, որ սա նախընտրական խոստումներ չեն, քանի որ ես ինքս ճանաչելով նրան համոզված եմ, որ դրանք չեն կարող մնալ խոստման մակարդակի։ Դե գիտենք, որ լավ կլինի, մեծ վստահություն ենք նշնչում մեզ մարդը, մեզ համար շատ ընդունում ենք իրան։ Վանաձոր քաղաքը մտել է ասիական բանկով 50 միլիոն եվրո ներադրվելու զուտ համայնքային ճանապարհների պատրաստմանը, որը մեր մարզպետի շատ լուրջ աշխատանքի և քաղաքապետի, այսինքն ծրագիրը հաստատվել է, և եթե չեմ սխալվեմ, արդեն 17-ից նախագծերը սկսվում են։ Օրվա վերջին կանգառը վարդանանց 84 և 86 բազմաբնակարան շենքերի բակում էր, այստեղ ևս բնակիչները դժգոհում էին աղբահանությունից, բացի այդ թաղամասում կա գիշերային լուսավորության, ասֆալտապատման և բարեկարգման խնդիր։ Ասլանյանը զրուցելով բնակիչների հետ ներկայացրեց խնդիրների լուծման ճանապարհները և նախընտրական ծրագրերը։ Այստեղ ու մնացած բոլոր թաղամասերում ու բակերում, բացի այն, որ հանրապետականները իրենց ծրագրերի մասին խոսեցին, նաև առաջարկությունների թերթիկներ բաժանեցին բնակիչներին, ևս մեկ անգամ հիշեցնելով, որ իրենց նպատակն է իրականացնել մասնակցային կառավարում և ցանկացած առաջարկ կդրվի քննարկման սեղանին։ Շատ մեծ տպավորություն ունենք, իրան ես ճանաչում եմ շատ երկար տարիներ ու շատ ապահով եմ, որ ինքը լինելու է լավ քաղաքապետ, անպայման, ես համոզված եմ։ Մինչև հանդիպումն էլ իրա թողած տպավորությունը միշտ բարձր ա եղել, լավ կարծիք եմ իրա մասին, հույս ունենք, որ լավ կլինի։ Կցանկանանք մեր քաղաքի քաղաքապետը ինքը լինի, մեծ ուրախությամբ։ Հավատում եմ ես իրան, լավ կլինի, եթե ինքը ընտրվի։ Զգում եմ, որ կկատարգի կիսատ պրատը մերն եմ ճանիտ։ Ես կուզեի, որ դուք լինեիք, նախ ձեզ բարի ճանապարհ եմ մաղթում, ժողովրդի հավատ ու հույսը ձեզ ապավեն։ Ուզեի, որ դուք լինեիք նույնքան լավ քաղաքապետ, որքան որ շատ լավ նոտարեք, բարեհամբույր, սիրված, հարված մեր քաղաքացիների կողմից։ Ուզեի, որ ձեր թիմով վերադարձնեիք Վանաձորցու իսկական Վանաձորցու արժանապատվությունը, կանաչ Վանաձորը մեզ վերադարձնեիք, որ մենք մեր սերունդներին, մեր այս թորնիկների աչքերին նայելիս հայացքներս ճիչեցնենք, իմանանք, որ մի բան ենք արել, ես վստահ եմ, որ դուք այ մեզ անելիքը կվերադարձնեք, մեզ կներշնչեք այդ հավատը ու վստահությունը մեր աչքերին, մեր փոքրիկների աչքերին վստահորեն նայելու, հավատում ենք ձեզ։ Հարցադրումները ավելի առարկայական, ավելի քաղաքական էին, որին շատ ավելի դուր եկավ, որ մարդիկ անտարբեր չեն պրոցեսների նկատմամբ, մարդիկ կողմնորոշման խնդիր ունեն, ուզում են հասկանան, ուզում են իրենց մեջ ձևավորվելի կարծիքը լինի հիմնավոր, մենք այդ ուղղությամբ աշխատանքներ տանում ենք ու շատ ոգևորիչ էր, ի դեպ քաղաքի կենտրոնում նման ոգևորություն, նման ընդունելություն դա արդեն ինձ պարտավորեցնում է։